Magazin mobiliti diyeceğiz. Georgi Epşidem Çatakniç'in mesamet soli moyuqana. Masşuili şahedzin ahlaki mesamet soltan meore şul savodaba. Psakhiobi profilist umari iqoda saubropsi maze. Romisi meoğla maze otsizli tumtrasiya. Xolosi dedri misi doliya. Georgi Epşidze asave saubrops narkodamuk ide bulabaze da imkit xobze. Romlobit sakutar tavtanaks. Dağnişnops rom rodesac isa garik neba undaro meskada cema eterşi gavidas. Մսախիոբ գիյորգի ղեպշի ձեզտա պոտոգրապ անագասի ավաս մարջիշի է զինատ բիճունը ռոմլսած կոսմը դարգվես։ Օրմոզդա սամից իլիս գիյորգի ղեպշի ձա Միխայիլ Թումանյանի կինո մսախիոբթա թեատրիս մսախիոբիա օրիաթա սորից լիդար։ Գիորգի Դիդիխանյանը ցնոբիլի մամիս ճտիլիդան գամովիդա դա ախլո մեզ մոյխսենիաբեն ռոգորց Գիորգիս դա արա ռոգորց Զուրաշուլս, իգի շասանիշնավի մսախիովիա, գանսակութրոբիտ պոպուլորուլի գաղդատ էլ է սերիալի դան ծխելի ձաղլի, խոլո միսմա պոպուլորուլ Գիորգիս պիրադից խորոբակ իգանխիլույ սագանիվ տխութմետից լիստինաց իղո, ռոդսաց մոդել Քրիստի Ղիպշի ձաս դաշորդա, ռոմելից տղեմդը միս գարսատ արեպս, Քրիստիստան դաշորոբի շամդակ մամ խատվար անիչի Դրայիս ատույս սուլեսի գո գամույից արետ արխիրատ արգամոտ ավոտ մոմդովնով վիդեո էբի դա լայիք էտ դա գազի արետ։